Ավինյան, դուք ասում եք, որ պատրաստ եք լսել ձեր հասցեին քննադատություններ, բայց դուք խլացնում եք քննադատությունները, բայց դուք ռուպերով խլացնում եք թեկնածուի հետ։ Ես թեկնածու չունեմ։ Դուք ասում եք Պարոն Ավինյան, այ այսպես խլացնում են այն մարդկանց ձայները, ովքեր ձեզ ասում են թուրքեր։ Այ այսպես խլացնում են։ Այ այսպես փորձում են խլացնել քիչ առաջ։ Բնակչուհին ձեզ ասում էր թուրք, իրենք խլացնում են։ Նան հնար է։ Դուք քննադատություն չեք ուզում լսել։ Չեք լսել քննադատություն, պարոն Ավինյան։ Ինչու են խլացնում բնակիչների ձայները, ովքեր քննադատություն անի ջան։ Չէ, բնակիչը ձեզ քննադատում էր, խլացրեցին, չէ՞ ձայնը։ Ռուպերով խլացնում են քննադատությունների ձայնը։ Ուզում եք միայն գովեստ լսեք։ Չէ, ընդհանրապես չենք ուզում գովեստ լսենք։ Անի ջան, ես միակ տեխնացունն եմ ու ես միակ թիմնա, որ լայվով ամբողջ ընթացքը տալիս է։ Եվ լավը, եւ ռուպերը միացնում են այն ժամանակ կատվածում, երբ որ քննադատություններ են հնչում։ Եվ պարոն Ավինյան, ինչպես եք վերաբերում քննադատություններին, երբ որ ձեզ ասում են թուրք, վիրավորվում եք։ Երբ որ թուրք են ասում, վիրավորվում եք։ Քննադատություններին շատ նորմալ եմ վերաբերվում։ Երբ որ ասում են թուրք, վիրավորվում եք։ Ես առհասարակ քննադատություններին կներեք։ Քարոզարշավը, այո։ Շնորհակալ եմ։